Երևան Մոբայլը արդեն Գյումրիում է։ Ռիշկովի 4 հասցեում Երևան Մոբայլ խանութների սրաների ցանցի 6-րդ մասնաճյուղը առաջարկում է այն որակն ու սպասարկումը, որին տարիներ շարունակ վստահել են հազարավոր սպառողներ Հայաստանում։ Տարիների ընթացքում մենք զարգացել եւ ընդայնվել ենք մեկ կարևորագույն սկզբունքով՝ առաջարկել բացառապես օրիգինալ եւ որակյալ ապրանքներ, արժանանալով մեր հաճախորդների վստահությանը եւ սիրուն։ Երևան Մոբայլ ընկերությունը իր գործունեությունն է ծավալում դեռևս 2007 թվականից, առաջարկելով միայն պաշտոնական եւ գերժամանակակից էլեկտրատեխնիկա եւ լայնածավալ աքսեսուարային պարագաներ։ Երևան Մոբայլ խանութների ցանցը առաջարկում է բացարձակապես պաշտոնական ու առաջին անհրաժեշտության կենցաղային պարագաներ, որը որ մեր առօրյան, մեր կենցաղը կարող ավելի հեշտ դարձնել, ինչպես նաև հեռախոսների, խելացի ժամացույցների, հեռուստացույցների, նոթբուքների մեծ տեսականի։ Երևան Մոբայլի խանութ սրահներում ներկայացված են տեխնիկայի ոլորտի առաջատար համաշխարհային բրենդների օրիգինալ եւ սերտիֆիկացված արտադրանքներ։ Ես դեռ շատ վաղուց օգտվել եմ ու միշտ օգտվելու եմ միայն Երևան Մոբայլից, որովհետեւ իր տեսականիով միշտ տարբերվում է ու ներկայացնում է միայն որակյալ օրիգինալ սերտիֆիկացված ապրանքատեսակներ։ Գյումրիում այս կոնցեպտով առաջին խանութ սրահն է, որ բացի հեռախոսից նաև կա տեխնիկայի մեծ լայն տեսականի։ Տարիների փորձը ցույց է տվել, որ մարզերի բնակիչները հաճախ ստիպված էին ժամանել Երևան անհրաժեշտ տեխնիկա ձեռք բերելու համար։ Երևան Մոբայլի նպատակն է այդ հնարավորությունը մոտեցնել սպառողին, դարձնելով գնումները ավելի հասանելի, հարմար ու ժամանակ խնայող։ Նկատելի էր դարձել, որ մարզերի բնակիչները գալով մայրաքաղաք թե դժվարությունների ընդհանուր ավելի շատ հեշտ իրենց համար ու ավելի ճիշտ կլինի հենց ունենալ խանութ սրահներ հենց իրենց քաղաքներում միանշանակ կարող եմ արձանագրել ունենալով փորձ արդեն մարզային տիրույթում, որ դա հաջողվեց ու մենք կարողացանք ստանալ այն արդյունքը, ինչը որ ակնկալում ենք ու բնականաբար չսահմանափակվելով գնում ենք ավելին։ Կարելի է միանշանակ առանձնացնել հենց սպառողների վստահությունը, ճիշտ գրագետ սպասարկումը, պրոֆեսիոնալ մոտեցումը։ Երևան Մոբայլի Գյումրու մասնաճյուղը ոչ միայն առաջարկում է լայն տեսականի եւ պրոֆեսիոնալ սպասարկում, այլև գնումների, մասնավորապես ապառիկ գնումների ամենահարմար պայմանները։ Բացի խանութ սրահի ցելությունից Երևան Մոբայլը մշտապես հասանելի է նաեւ իր պաշտոնական կայքում եւ սոցիալական հարթակներում, որտեղ կարելի է ծանոթանալ նորույթներին, ակցիաներին եւ տեսականու թարմացումներին։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան այսօր։ Դեկտեմբերի 13-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը եւ դատախազության ղեկավար կազմն այցելել են Հանրապետության հյուսիսարևելյան սահմանագոտի։ Այցի ընթացքում ծանոթացել են զինված ուժերի պահպանության թիկունքային տեղամասերում ընթացող ինժեներական եւ ամրաշինական լայնածավալ աշխատանքներին։ Գեղարվեստի ակադեմիայի սաները կես տարի ապրել են արվեստով, ստեղծելով կտավներ, որոնք մեկ խորագրի ներքո են՝ Չարենցյան Հայաստան։ Այդ ստեղծագործությունները այժմ իրենց նոր տունն են գտել բանակում, դառնալով կամուրջ զինվորական առօրյայի եւ ստեղծագործ աշխարհի միջև։ Իրականացվեց այս նախագիծը, որին մասնակցում են 18 ուսանող եւ թեման ընտրվել էր Չարենցյան Հայաստան եւ այդ թեմայով մեր ուսանողները ստեղծեցին այս կտավները, որոնք ուրեմն սիրով նրանք նվիրաբերելու էին զորամասին։ Ցուցահանդեսը, որը կազմակերպվել էր հրետանային ուսումնական զորամասում, մեկ հարկի տակ էր համախմբել նկարիչների, դասախոսների եւ զինվորների։ Երիտասարդ հեղինակները մեծ ոգևորությամբ էին պատմում իրենց կտավների մասին, խոստովանելով, որ նախաձեռնությունը հնարավորություն տվեց զինվորների առօրյան առավել հաճելի դարձնել։ Նկարչությունն ինձ համար ապրելակերպ է, առանց որի չեմ պատկերացնում իմ առօրյան։ Ես ծննդով Սիսյանից եմ, իմ համար շատ կարևոր է եղել միշտ զորաց քարերը։ Ես իմ ստեղծագործությունում պատկերել եմ հայկական փոքր խրճիթ, ինչու հենց խրճիթ, որովհետև այն ժամանակ բոլորը ապրել են մեկ հարկի տակ, այդ պատճառով ամեն մեկի համար իր փոքր տունը, փոքր սենյակը ամենաջերմն ու լուսավորն էր։ Այս աշխատանքը ես մոտավորապես կատարել եմ 2 ամսում։ Ու երբ որ իմացա հենց զինվորի համար եմ կատարում, ավելի սիրով լցված եմ արել, այն էմոցիաները, այն հույզերը, ինչ որ ես ունենում էի, կրկնապատկվում էին,
քանի որ գիտեի հետո զինվորը տեսնելու էի իմ աշխատանքը։ Մշակույթը պետք է լինի ամենուր եւ մեր զինվորները բացի զինվորական պատրաստվածություն ունենալուց պետք է ունենան նաեւ մշակութային պատրաստվածություն եւ այս նախագծով մենք կարողանում ենք նաեւ մեր զինվորներին ուրեմն նեցուկ լինել, որպեսզի նրանք առերեսվեն արվեստի հետ, մշակույթի հետ եւ կարծում եմ այս նախագիծը դեռ երկար տարիներ կարողանանք իրագործել եւ տարբեր զորամասերում պիտանի լինել։ Զորամասի հրամանատարական կազմը նույնպես մեծ կարևորություն է տալիս նմանատիպ միջոցառումներին։ Նրանց խոսքով արվեստի գործերը զինվորների շրջանում նաև գեղագիտական ճաշակ են ձևավորում։ Ով գիտե, գուցե այս ցուցահանդեսը զինվորների շարքում նոր ստեղծագործողներ բացահայտի։ Պարբերաբար յուրաքանչյուր տարի նաև մենք ունենում ենք ստեղծագործ զինվորներ, ովքեր իրաց ստեղծագործություններով նաև հանդես են գալիս համաբանակային նկարիչ քանդակագործների մրցույթ ստուգատեսին։ Միևնույն ժամանակ նպաստում է, որ իրենց քաղաքացիական մասնագիտությունը նաև կարողանում են զորամասում շարունակությունը գտնել եւ իր դրամաբանական ավարտ ունենալ, նաև այդ կապը չի կորում մշակույթի եւ ծառայության հետ։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ մեր զորամասի ինտերցասրահը, որը որ այս բանը վերածվել է եւ որոշ ժամանակ լինելու է որպես ցուցասրահ, ոչ միայն ըստ փոքրականակ անձնակազմը դիտելու են գործը, ինչ որ նվիրաբերել եք զորամասին, մեր զորամասի ողջ անձնակազմը գալու է այս ցուցասրահով անցնելու է ձեր աշխատանքները նայելու են։ Միջոցառման ավարտին ստորաբաժանման հրամանատարն իր խոսքն ուղղեց ուսանողներին, որոնց կտավներն այժմ զարդարում են զորամասի պատերը։ Նկարիչների միության նախագահը, Գեղարվեստի ակադեմիայի դասախոսական եւ ուսանողական անձնակազմը գնդապետ Աշոտ Սարգսյանի կողմից պարգևատրվեցին շնորհակալագրերով։ Շուրջ 600 բուժաշխատող Հայաստանի բոլոր մարզերից եկել էին անձամբ հենց նախարարից լսելու առողջապահական կարևորագույն բարեփոխման մանրամասները, իրենց հարցերը, մտահոգություններն ու դիտարկումները ուղղելու Անահիտ Ավանեսյանին։ Իսկապես առաջին անգամ է, որ պետությունը նման քայլի է գնում եւ կարելի է ասել ահռելի ֆինանսական ռեսուրսներ է հատկացնելու մեր քաղաքացիների առողջության պահպանման համար։ Այն, որ առողջության համընդհանուր ապահովագրությանը սպասում են մեր քաղաքացիները, ցույց են տալիս նաև անկախ հարցումները։ Վերջին հարցումներով 83%-ը մեր քաղաքացիների սպասում է եւ կարծում է, որ այո, ապահովագրական համակարգը անհրաժեշտ է ներդնել եւ այն կնպաստի մեր քաղաքացիների առողջության պահպանմանը։ Ինտերակտիվ հանդիպումը մեկնարկեց հարց ու պատասխանով, ներկաներից յուրաքանչյուրի կարծիքը կարևորելով նախ QR կոդի ներբեռնման միջոցով բոլորը հնարավորություն ստացան պատասխանելու մի քանի հարցերի։ Մեզ համար շատ կարևոր է ինչու նաև այս հարցումները, որովհետև առողջապահական համակարգի զարգացման առումով մենք հավասար կերպով դիտարկում ենք, որ կարող ենք հաջողություն ունենալ եւ արդյունք գրանցել, եթե հասցեագրում ենք հարցերին, մտահոգություններին, թե վարչական առումով պատասխանատուներին, թե ավագ բուժանձնակազմին, թե նաև միջին եւ կրտսեր անձնակազմին։ Շատ կարևոր է հասկանալ ապահովագրություն բառը առողջության ինչ է ձեր մոտ առաջի ասոցիացիան։ Առողջ ծերություն, անցավ, ապահովվածության զգացում։ Հանդիպման հաջորդ հատվածում նախարար Անահիտ Ավանեսյանը տեսապատկերի միջոցով ներկայացրեց առողջության համընդհանուր ապահովագրության ներդրման ամբողջ գործընթացը, ռազմավարական ուղղություններից մինչև տրամադրվելիք բուժծառայությունների ու սկրինինգների ցանկ, առաջին փուլով համակարգին միացող քաղաքացիների խմբերից մինչև ապահովագրավճարի չափ ու դրա փոխհատուցման մեխանիզմներ։ 5 տարի առաջ, երբ որ գծագրում էինք մեր համակարգի ռազմավարությունը, այն տեղադրեցինք այսպես հովանոցի կամ անձրևանոցի տակ տան կառուցվածքով, որովհետև մարդու համար առողջությունը ապահովության, անվտանգության բաղադրիչ մաս է հանդիսանում եւ տեսնում եք, որ մենք դիտարկել ենք ծնված, դեռ չծնված, ամբողջ կյանքի ընթացքում մենք պիտի ուղեկիցը լինենք մեր քաղաքացուն
Զեկույցի ներկայացումից հետո ներկաների մոտ անպատասխան մնացած հարցերին պատասխանեց Անահիտ Ավանեսյանը։ Փորձեմ երկու հարց միավորել, ԱՊՕ-ի հետ կապված, կար այսպիսի հարց, թե պոլիկլինիկաների բյուջեն ինչպես է ձևավորվելու եւ ԱՊՕ-ի նեղ մասնագետները ինչպես են վարձատրվելու։ ԱՊ per capita համակարգը շարունակելու է, բայց ավելանալու է փոխհատուցում կոնկրետ սերվիզի դիմաց հատվածը։ Հայաստանում հիվանդացության եւ մահացության ցուցանիշների վրա անդրադարձող հիվանդությունների կանխարգելման եւ այդ ուղղությամբ վերջին տարիներին արված աշխատանքների նախարարի խորհրդատուների հետ քննարկմամբ ամփոփվեց հանդիպումը։ Ասեմ, որ օրինակ ինֆարկտի պետական ծրագրի ներդրման եւ զարգացման արդյունքում մենք ունենք շատ տպավորիչ արդյունքներ հիվանդացության եւ մահացության առումով։ Հոսպիտալային մահացությունը սրտամկանի ինֆարկտից ավելի քան կրկնակի նվազել է սրտամկանի ինֆարկտի ծրագրի ներդրման շնորհիվ։ Առողջապահական կարևորագույն բարեփոխումն ընթരാճ նախարար Անահիտ Ավանեսյանը հանդիպումներ է ունենում ոչ միայն առողջապահական համայնքի ներկայացուցիչների, այլև գործատուների, կազմակերպությունների հաշվապահների ու ֆինանսիստների հետ։ Ապահովագրությունը գործնական փուլ մտնելուց հետո էլ հանդիպումները շարունակական կլինեն։ Ուկրաինայի զինված ուժերը դեկտեմբերի 15-ի կեսգիշերին մոտ հրթիռակոծել են Բելգորոդը։ Նախնական տվյալով տուժածներ չկան։ Հրթիռակոծության հետևանքով լուրջ վնասներ են կրել ինժեներական ենթակառուցվածքները։ Վթարային եւ օպերատիվ ծառայությունները զբաղվում են հետևանքների վերացմամբ, գրել է նահանգապետ Վյաչեսլավ Գլադկովը Telegram-ում։ Պայթյունի ալիքից պատուհաններ են կոտրվել։ Ուկրաինական լրատվամիջոցների տվյալով ԱԹՍ-ները հարված են հասցրել նաեւ Աստրախանի նավթամշակման գործարանին, ինչպես նաեւ Մոսկվայի մարզին։ Բերլինում Ուկրաինայի եւ Միացյալ Նահանգների պատվիրակությունների միջև հանդիպումը տևել է ավելի քան 5 ժամ։ Բանակցությունները շարունակվելու են այսօր։ Միացյալ Նահանգների նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Վիտքոֆն այդ մասին գրել է սոցիալական ցանցերում։ Ներկայացուցիչները խոր քննարկումներ են ունեցել 20 կետանոց խաղաղության ծրագրի, տնտեսական օրակարգի եւ այլ հարցերի շուրջ։ Նշանակալի առաջընթաց է գրանցվել, գրել է նա։ Դեկտեմբերի 2-ին Սթիվ Վիտքոֆը եւ Ջարեդ Քուշները Կրեմլում բանակցություններ են վարել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Ուկրաինան կհրաժարվի ՆԱՏՕ-ի ռազմական դաշինքին միանալու իր նպատակից արևմտյան անվտանգության երաշխիքների դիմաց որպես Ռուսաստանի հետ պատերազմը դադարեցնելու փոխզիջում։ Այդ մասին էլ Կիրակի հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին։ Ի սկզբանե Ուկրաինան ցանկանում էր միանալ ՆԱՏՕ-ին։ Դա կապահովեր անվտանգության իրական երաշխիքներ։ Սակայն Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի որոշ գործընկերներ չաջակցեցին այդ գործընթացին, ասել է նա WhatsApp-ի զրույցում պատասխանելով լրագրողների հարցերին։ ԱՄՆ-ի, Կանադայի, Ճապոնիայի եւ այլ երկրների կողմից անվտանգության երաշխիքների տրամադրումը հնարավորություն կտա բացառել Ռուսաստանի կողմից եւս մեկ ներխուժումը, ասել է նա, հավելելով, որ անվտանգության երաշխիքները պետք է լինեն իրավական առումով պարտավորեցնող։ Սիդնեյի Բոնդի լողափում տեղի ունեցած հրաձգության հետևանքով զոհերի թիվը հասել է 15-ի։ 40 մարդ դեռ հիվանդանոցում է, այդ թվում 2 ոստիկան, ովքեր գտնվում են ծանր, բայց կայուն վիճակում։ Նախնական տվյալներով հրաձիգները 2-ն են, նրանցից մեկը սպանվել է։ Հարձակման պահին ծովափին ընթացել են հրեական Հանուկա տոնի տոնակատարությունները։ Ավստրալիայի ոստիկանությունը հարձակումը որակել է որպես ահաբեկչություն։ Ականատեսները պատմել են, որ հարձակումը տևել է մոտ 10 րոպե։ Տարբեր հարթակներում հայտնված տեսանյութում երևում է, որ 2 տղամարդ մի քանի րոպե կրակում է մարդկանց վրա դեպի լողափ տանող կամրջից։ Պաշտոնյաները Կիրակի օրը տեղի ունեցած հրաձգությունը որակել են որպես նպատակային հակասեմական հարձակում։ Ոստիկանության տվյալով հարձակվողներից մեկին պատկանող մեքենայում եղել են նաև մի քանի ինքնաշեն պայթուցիկ սարքեր։ Ավստրալիայի ներքին գործերի նախարար Թոնի Բերքը պարզաբանել է, որ հրաձիգներից ավագը երկիր է ժամանել 1998 թվականին ուսանողական վիզայով, իսկ նրա որդին ծնունդով Ավստրալիայի քաղաքացի է։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ դեռ օգոստոսին նամակ է գրել Ավստրալիայի իր գործընկերոջը, զգուշացնելով Պաղեստինի պետության ճանաչման հետևանքների մասին։ Նա նշել է, որ այդ քայլը յուղ է լցնում հակասեմականության կրակի վրա եւ ուժեղացնում է նրանց, ովքեր սպառնում են ավստրալացի հրեաներին։ Ձեր կառավարությունը ոչինչ չի արել Ավստրալիայում հակասեմականության տարածումը կասեցնելու համար, ասել է Իսրայելի վարչապետը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Վաշինգտոնում կառուցվում է հաղթանակի կամար, որը կգերազանցի աշխարհի բոլոր նմանատիպ կառույցները։ Վաշինգտոնը աշխարհի միակ խոշոր քաղաքն է, որը չունի հաղթական կամար, հայտարարել է ամերիկացի առաջնորդը Սպիտակ տանը կայացած միջոցառման ժամանակ։ Ըստ Թրամփի, կամարի կառուցումն ընթանում է Արլինգտոնի կամրջի մոտ Աբրահամ Լինքոլնի հուշարձանի հակառակ կողմում։ Այն նման կլինի Փարիզի հաղթական կամարին, բայց անկեղծ ասած ամեն ինչով կգերազանցի դրան, վստահություն է հայտնել ԱՄՆ նախագահը։ Հոկտեմբերին Միացյալ Նահանգների նախագահի արարողակարգի ղեկավար Մոնիկա Քրոուլին հայտարարել էր, որ կամարը կառուցվում է երկրի անկախության 250-ամյակի կապակցությամբ։
Սյունիքի մարզի տարբեր բնակավայրերում ճանապարհների հիմնանորոգման, կառուցման, միջին նորոգման աշխատանքներ են ընթանում։ Հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի մաս կազմող Քաջարան-Ագարակ հատվածի առաջին թունելն է։ Հորատման վերջնական աշխատանքներն են ընթանում։ Այն լինելու է անկախությունից հետո Հայաստանում ամբողջովին նոր կառուցված առաջին թունելը։ Զուգահեռ մրցութային գործընթաց է իրականացվում Քաջարանի թունելի կառուցման համար։ Մինչև տարեվերջ մեծ հավանականությամբ հաղթող կազմակերպությանը արդեն ընտրած կլինենք։ Դրան զուգահեռ նաև Բարգուշատի թունելի հետ կապված բանակցություններ են տարվում շինարարական ընկերության հետ եւ արդեն այս երկու թունելները իրար միացնող ճանապարհների մրցութային գործընթացը մեկնարկել է։ Ճանապարհի հարավային հատվածի կառուցումը հնարավորություն կտա էականորեն կրճատել Երևանից դեպի Սյունիք երթևեկության ժամանակը, նշում են պատասխանատուները։ Երկրորդը անվտանգությունն է ճանապարհի, որտեղ դուք գիտեք, որ Սյունիք եկող ճանապարհները իրենք հիմնականում ոլորապտույտ են եւ բազմաթիվ խնդրահարույցատվածներ կան դրա պատճառով եւ վտանգավոր են ճանապարհները։ Այս իմաստով ինքը դառնում է շատ անվտանգ եւ երրորդը բնականաբար իր տնտեսական ազդեցությունը կարծում եմ Սյունիքում դա շատ նկատելի է լինելու։ Важнейший элемент Ճանապարհային հաղորդակցությունը կարևոր է տարբեր ազգերի կյանքում։ Կարծում ենք, որ առաջին թունելի բացումը մեծ քայլ է հյուսիս-հարավ ճանապարհի բացման համար եւ այն զգալի դեր է խաղալու տարածաշրջանի զարգացման գործում։ Քաջարան-Ագարակ 32 կիլոմետր երկարությամբ ճանապարհահատվածի կառուցման արժեքն ավելի քան $214 միլիոն է։ Այն ներառում է 2 թունել եւ 17 կամուրջ։ Մեղրի շրջանցիկ ճանապարհն է, այցելել եք նաեւ թունելներից մեկը, որը արդեն ավարտական փուլում է։ Ունենք եւս մեկ թունել, որը միանալու է այս տրանսպորտային հանգույցը, որի երկարությունը 520 մետր է։ Այսօրվա դրությամբ շինարարը արդեն մոտորապես 350 մետր փորման աշխատանքները ավարտել է ու շարունակում է աշխատանքները շատ լավ տեմպերով։ Երբ կավարտվի հյուսիս-հարավի կառուցումը, նախարարը նշում է, այն հատվածներում, որտեղ այս պահին շինարարական աշխատանքներ են ընթանում, ավարտը 2027 թվականի վերջին է նախատեսված։ Մյուս տարի կմեկնարկենք արդեն Քաջարանի թունելի բուն կառուցման գործընթացը, որի տևողությունը հաշվարկում ենք մոտավորապես 7 տարի։ Ճիշտ այդքան ժամանակ էլ մեզնից պահանջվելու է Բարգուշատի թունելի կառուցման մասով եւ ընդհանուր դրան զուգահեռ մենք նաեւ պատրաստում ենք աշտարակից դեպի Սիսիան հատվածը նախագծել եւ կախված այդ նախագծից մենք այնտեղ էլ հստակ տևողությունը կկարողանանք ասել։ Ընդհանուր առմամբ 2026 թվականին հյուսիս-հարավ ճանապարհի տարբեր հատվածներում շինարարական աշխատանքներ են մեկնարկելու եւ դրանից հետո արդեն մի քանի տարի անց այս ճանապարհը ամբողջովին պատրաստ կլինի շահագործման համար։ Մյուս ճանապարհը, որ կառուցվում է Սյունիքի մարզում, Մեղրի Նռնաձոր հատվածն է։ Նախկինում այս երկու բնակավայրերը կապող ճանապարհ չի եղել։ Ամեն ինչ անել ենք, որպեսզի ապրիլն ավարտենք։ Շարունակության վրա ենք ասի աշխատանք։ Աշխատանքը մինչև գյուղ արածը։ Մինչև գյուղ այս պահին կարող ենք գնալ։ Այս վիճակն է։ Մինչև գյուղ այս մակարդակը ունենք։ Այո։ Մինչև գյուղ կարող ենք գնալ։ 10 կիլոմետր երկարությամբ ճանապարհի նախագծային արժեքը 3.5 միլիարդ դրամ է, մրցութային արժեքը մոտ 2.5 միլիարդ։ Ներկայում ասֆալտապատման համար մրցույթ է հայտարարվել։ Այս պահին իրականացվել է հողային հանույթի գրեթե 95%-ը, զուգահեռ այս պահին նաև իրականացնում են կարստական կառուցվածքների աշխատանքները, շինարարական ջրահեռացման երկաթբետոնե խողովակների եւ կաբյոնային հենապատեր ունենք, որոնց նախապատրաստական աշխատանքները արդեն սկսել ենք իրականացնել։ Նախատեսվում է ճանապարհը 2027-ի ամռանը ամբողջությամբ շահագործման հանձնել։ Ավարտական փուլում են գտնվում Խոտ-Որոտան ճանապարհի կառուցման աշխատանքները։ Սյունիքում իրականացված ամենախոշոր նախագծերից մեկն է, որի արժեքը ավարտական փուլում գերազանցել է 5.2 միլիարդ դրամը։ Հիմնականում ավարտել են կահավորման անվտանգության տարերով, նախարար ցուցանակներ եւ այլն, մի քանի բան մնում կավարտենք։ Երբ ենք պլանավորում դրը ավարտել։ Այս տարի պլանավորում ենք ավարտենք։ Ճանապարհի երկարությունը մոտ 10 կիլոմետր է, նախկինում այս տարածքով ճանապարհ չի անցել։ Ճանապարհը ամբողջովին նոր է կառուցվել, որոշ ժամանակ ընդհատվել է շինարարությունը փլուզման աշխատանքներով պայմանավորված, հետո նորից շին աշխատանքները ընթացքի մեջ են եւ մենք այսօր ունենք ասֆալտապատված ճանապարհ եւ շինարարական ընկերությունը հիմա նշաններով տեղադրման աշխատանքներ է իրականացնում, առաջիկայում նաեւ գծանշման աշխատանքներ կիրականացնի եւ այս տարվա վերջին ճանապարհը ամբողջությամբ պատրաստ կհանձնվի շահագործման։ Սյունիքի մարզի Վաղատին բնակավայրում հիմնանորոգվել է դեպի դպրոց տանող մոտ 2 կիլոմետր երկարությամբ ճանապարհը։ Արժեքը գերազանցում է 400 միլիոն դրամը։ Ճանապարհի հիմնանորոգումը այս տարի է սկսվել։ Ավարտը եւս նախատեսվում է ընթացիկ տարում։ Նորոգվել էր վերջի անգամ 86 թվականին,
բնականաբար հայտնի է ոչ մի առանց ջրահեռացման, առանց հեղատարների սարերից ահավոր ուժեղ հեղեղներ են գալիս, ընդհանրապես գոյություն չուներ որևէ տեսակի ծածկ, միայն ջրափոսեր էին այդտեղ։ Լավ ստացվել է եւ բացի դրանից ամենակարևորը, որ բոլոր գյուղի բնակիչների այգիների հենապատերը, որոնք տարբեր քարերից ինքնաշեն շարված էին, բոլորը բետոնացվել են եւ այսպես ասած արդյունաբերական տեսք է եկել։ Ապրում ենք 21-րդ դարում, բոլոր ժողովուրդն էլ ուզում են բարելավեն իրանց կյանքը, նույնպես գյուղացին էլ ուզում բարելավ իր կյանքը։ Տրանսպորտը ավելի հեշտությամբ շարժումը տեղի կունենա։ Այս ճանապարհը միջև գյուղամիջյան ճանապարհն է տանում, կենտրոնական ճանապարհն է։ Փողոցից է կախված կուլտուրան։ Եթե կա sense բարելավում, ուրեմն ժողովուրդն էլ սկսել են իրենց տունը տեղը ստեղծել, սարքել, որպեսզի տուրիստներ գալուց ավելի հաճելի լինի։ Աշոտավան բնակավայրը հարակից գյուղերին միացնող 10 կիլոմետր երկարությամբ ճանապարհի հիմնանորոգման աշխատանքները եւս ավարտական փուլում են։ Արժեքը գերազանցում է 1.3 միլիարդ դրամը։ Ասֆալտապատման բոլոր աշխատանքները ավարտել ենք, հիմա կատարում ենք կողմնակների լրացման եւ ամրացման գործընթացը, անվտանգության հետ կապված մնացել ագծանշման աշխատանքները եւ զնակների տեղադրման աշխատանքները։ Չէ՞ տարեվերջ հասցնենք։ Տարեվերջ կհասցնենք, ամի 10 օրվա ընթացքում ամբողջությամբ կավարտենք։ Այս ճանապարհը Աշոտավան, Թասիկ եւ Արևիս գյուղերը կապում է Սիսյան համայնքին։ Ունի շատ կարևոր նշանակություն գյուղի բնակության համար եւ ծառայելու է 2000 եւ ավել բնակության։ Մինչ այս ճանապարհը եղել է շատ անմխիթար վիճակում, ասֆալտապատված չի եղել եւ այս տարվա ընթացքում իրականացվել են այս հիմնանորոգման աշխատանքները։ Այսպիսով տարին աշխատանքային էր Սյունիքի մարզում։ Պատասխանատուները արդյունքը բավարար են գնահատում, պատրաստվելով հաջորդ տարվա ծրագրերին։ Չարենցավանի Ծիծեռնակ մանկապարտեզը կիսով չափ է աշխատում։ Բազմաթիվ երեխաներ սպասում են իրենց հերթին։ Առայժմ հնարավորությունները սահմանափակ են։ Փոքրիկներին կարողանում են տեղավորել միայն մեկ մասնաշենքում։ Ես մտածում եմ մեկ բառի մասին, որը սկսվում է իտարով։ Իրականացվում են հիմնանորոգման աշխատանքներ։ Արդեն մի քանի ամիս։ Շենքը 1976-ին է շահագործման հանձնվել։ Նորոգման աշխատանքներ կատարել են 40 տարի անց միայն, այն էլ մեկ մասնաշենքում։ Աստիճանաբար խնդիրներն ավելանում էին, տանիքից մշտապես կաթոցներ, խոնավություն, իսկ ընդհանուր ջեռուցման մասին ավելորդ էր նույնիսկ խոսել։ Հիմնանորոգումը հնարավոր դարձավ սուբվենցիոն ծրագրով, ավարտին կունենան բոլորովին նոր մանկապարտեզ։ Կառավարություն համայնքամաֆինանսավորմամբ այս պահին Չարենցավանում 2 մանկապարտեզ է հիմնանորոգվում։ Սրանք համայնքի առաջին սուբվենցիոն ծրագրերն են ընդհանրապես։ Լուսաբաց մսուր մանկապարտեզի արժեքը պայմանագրային կազմել է 394 միլիոնի կարգի, իսկ Ծիծեռնակ մանկապարտեզինը 360 միլիոնի։ Այս երկու մանկապարտեզների համաֆինանսավորումը 70% պետության մասնաբաժինն է, 30% համայնքայինն է։ Սուբվենցիոն գործիքը համայնքներին մեծ հնարավորություն է տալիս, որպեսզի նմանատիպ աշխատանքները, որոնք որ համայնքային բյուջեի համար շատ մեծ ծախսեր են եւ բեռ են, սուբվենցիոն աշխատանքներով կարողանում ես դու նմանատիպ աշխատանքներ անել, նամանավանդ երբ որ կրթական համարյա 70%-ի մասնաբաժինը պետությունը վերցնում է իր վրա, ել ավելի հեշտանում համայնքի աշխատանքը։ Չարենցավան քաղաքի 5 մանկապարտեզից միայն 3-ն են այս պահին լիարժեք գործում։ Հիմնանորոգվում է նաև Լուսաբաց մսուր մանկապարտեզը։ Սա էլ 1972-ից է շահագործվել ու երբևէ հիմնանորոգում չի արվել։ Շենքն արդեն խարխուլ վիճակում էր, գործում էր 30%-ով։ Այս մանկապարտեզը աշխատել է հիմնականում տաք ժամանակահատվածում, ձմեռային սեզոնին մենք ստիպված էինք լինում պարտեզը ամբողջությամբ պարապորտի ուղարկել, որովհետև ջեռուցման համակարգ չկար, դա էր պատճառը, որ կարիք եղավ, որ պարտեզը ամբողջական հիմնանորոգման հայտ ներկայացնենք սուբվենցիոն ծրագրի։ Այստեղ շինաշխատանքները սկսել են տարեսկզբին, նախ ամրակայման աշխատանքներ են կատարել, ամբողջությամբ փոխվել է տանիքը, ջեռուցման նոր համակարգ է անցկացվել, փոխվել են կոյուղու եւ ջրամատակարարման խողովակները, արևային ջրատաքացուցիչ է տեղադրվել, օդափոխության ու անվտանգության համակարգն է արդիականացվել, գործի հիմնական մասն արել են, շինաշխատանքների ավարտին քաղաքը կունենա եւս մեկ սեյսմակայուն մանկապարտեզ։ Մոտավորապես 3 մետր եւ ավելի չելենք հիմքերը,
երկաթբետոնով ամրացրել ենք մինչև տանիք։ Բոլոր տեղերը երկու մասնաշենքով, տաքանցումներով բոլոր ամրացված է, ուժը աշխատանքները արդեն ավարտված է։ Հիմա արդեն երևի որ վերջնական փուլում ենք աշխատանքների։ Վերջին տարիներին մարզում իրականացվել է 21 մանկապարտեզների հիմնանորոգման եւ զրոյից կառուցման ծրագրեր, որոնք ամբողջությամբ ավարտված են։ Ընդհանուր 21 մանկապարտեզների ընդհանուր բյուջեն կազմում է մոտավորապես 4.5 միլիարդ դրամ։ Այս պահին սուբվենցիոն ծրագրով ընթանում է 4 մանկապարտեզների շինարարական աշխատանքներ, իսկ պետական ծրագրով ընթանում է 5 մանկապարտեզների աշխատանքներ, որոնք նախատեսված է ավարտել 2026 թվականին։ Եթե մանկապարտեզաշինության վերաբերյալ ծրագրերը եւ թե սուբվենցիոն եւ թե պետական ծրագրերը, եթե այս տեմպով եւս 2-3 տարի շարունակվի, վստահ կարող եմ ասել, որ մարզում չենք ունենա այդպիսի բնակավայր, ոչ թե համայնք, այլ այդպիսի բնակավայր, որտեղ որ վերանորոգված կամ կառուցված մանկապարտեզներ չեն լինի։ Հիմնանորոգվող 2 մանկապարտեզն էլ նախատեսված է ավելի քան 300 երեխայի համար։ Սրանք շահագործման կհանձնվեն 2026-ին, իսկ այս տարի Կոտայքի մարզում հիմնանորոգված ու նոր կառուցված 7 մանկապարտեզ է նորամուտը տոնել։ Դեկտեմբերի 8-ից 15-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4613 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 151 ավտոմեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստապ 147 վարորդ առանց վարորդական իրավունքի վկայականի 220, կեղծ վարորդական վկայականով երթևեկող 1 անձ, հայտնաբերվել է հաշվառման համարնիշի հետ կապված 35, ճամրակապված վարելու 584, առանց մանկական նստատեղի քարսիթի 12, վարելու ընթացքում ծխելու 383, վարելի սեռախոս օգտվելու 252, հետիոտնի, որ սահմանված վայրով անցնելու 55 եւ 1588 այլ իրավախախտում, 140 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի 195-ը տեխնիկական զննություն չանցած, 104-ը լուսարձակների անսարքությամբ, 127-ը տաղանդապատված դիմապակեով եւ կողային ապակիներով, 129-ը առանց ձմեռային անվադողերի, 500 տուգանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 68 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13698 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 259 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ 208 վարորդ առանց վարորդական իրավունքի վկայականի 390, կեղծ վարորդական վկայականով երթևեկող 17 անձ։ Հայտնաբերվել է նաև հաշվառման համարնիշի հետ կապված 89, ճամրակապված վարելու 2514, առանց մանկական նստատեղի քարսիթի 129, վարելու ընթացքում ծխելու 326, վարելի սեռախոսից օգտվելու 421, հետիոտնի, որ սահմանված վայրով անցնելու 130, արագության գերազանցման 2477 եւ 4150 այլ իրավախախտում, 445 ավտոմեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի 983, տեխնիկական զննություն չանցած, 971 լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 51 բեռնատար, 209 թաղանթապատված դիմապակեով եւ կողային ապակիներով, 594-ը առանց ձմեռային անվադողերի, 84 վարորդ ուղղանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 52 անձ։